Օրեր առաջ Հայտնի դարձավ որ հակակոռուպցիոն դատարանը դատավոր Վահե Դոլմազյանի նախագահությամբ բավարարել է քնիչների բողոքը եւ երկու ամիս ժամկետով կալանավորել է Սիներջի ընկերության տնօրեն Աշոտ Հովանիսյանին Սիներգի <Synergy> հիմնադիս տնորեն Աշոտ Հովանիսյանը երկախաղացի է, նաև Միացյալ Նահանգների քաղաքացիություն ունի։ Նա Վիցեմիս 2005 թվականի գեղեցկության մրցույթում հաղթած հաղորդավարուհի Լուսինե Թովմասյանի զկեսրային։ Լուսինեն парբերաբար հրապարակումներ է անում, անում անդրադառնելով տվյալ թեմային։ Այս անգամ է Լուսինեն իր Instagram-յան էջի Stories-ի բաժնում տեղադրել է տեսանյութ, որտեղ զկեսրայինը dashed-ն ուրենավագում։ Նշենք, որ հաղորդավարուհին հենց առաջին օրվանից խոսել է տվյալ թեմայի մասին։ Դա նա նաև գրել էր հետեւյալը։ Այսօր շատերդ լսած կլինեք Աշոտ Հովանիսյանի երեխաներից 71-ամյա Պապիկի կալանավորման մասին։ Սկեսրայրըս, լինելով ազնիվ ու պարկեշտ մարդ, հայրենասեր ու նվիրված հայ, այսօր հավասարացվել է հանցագործների եւ զրկվել ազատությունից։ Մարտում տարիների ներդրումը IT ոլորտի զարգացման ու կայացման գործում իսկապես շատ մեծ է, ով ճանաչված ու հարգված է ինչպես այդ, այնպես էլ այլ ոլորտներում, որպես ազնիվ ու կոռուպցիայի դեմ պայքարող գործարար։ Հնարավորություն ունի անգամ գործի քննությանը սпасել իր ընտանիքի կողքին։ Այսօր նրան կանանավորել են հապշտապ, առանց լուրջ իմքերի, եւ դառվում է իր հայրենիքում, որի զարգացման ու կայացման համար նա Տարիներ շարունակ պայքարել է։ Պակաս զարհուրելի չէ նաև այն, որ նույն կերպ մեկ օրում եւ առանց լուրջ հիմքերի կալանավորել են եւս երկու աշխատակցուհու։ Այս դեպքում էլ հաշվի չի առնվել նրանց անչափահաս երեխաներ՝ ունենալու փաստը։ Ըստ ամենայնի, Լուսինե Թովմասյանի հրաપરાկումը միանշանակ չեր ընդունվել։ Նրան հակադարցել էին, ինչին եւս հաղորդավարուհին պատասխանել էր նշելով որ դեմ չէ գործի քնությանը սակայն իրենան անհգստացրել է ձերփակալությունը 71-ամյա մարտու եւ մանկահասակ երեխայի մայրիկին հաղորդավարուհին նաեւ 3 հրապարակելով երեխաների մասնակցությամբ լուսանկար գրելել հետեւյալը ես հասկանում եմ որ շատ անարթար պատմություններ կան այս կյանքում բայց քանի որ այս դեպքը ուղիղ կապված է ինձ հետ ես ճանաչում եմ թե անիին եւ թե լիլիին Ամեն անգամ երբ քնեցնում եմ երեխաներին կամ լողացնում կամ գրկում ու համբուրում եմ նրանց, պատկերացնում եմ իրենց, թե ինչ ապրումների միջով են անցնում։ Ինչպես են լուսացնում գիշերները, փակի տակ լինելով Սարսափու ֆանտաստիկայի ֆիլմի ժանրից է գրելեր Լուսինեն իր Instagram-յանը G stories-bashնում։ Թե իսկ մենք առաջարկում ենք դիտել նաև Լուսինե Թոմասյանի վերջին հրապարակումները Սկեսրայի մասնակցությամբ։ Լուսինեն իր ինստագրամյան էջի ստորից հատվածում մեկ անգամ էլ հրաարականել էր լուսանկարներ ու տեսանյութեր, որտեղ երևում է որ, որ հաղորդավարուհին իր երեխաների հետ մասնակցել է իսկեսրայի հեղինակած գրքի շնորհանդեսին, այն, որ լուսինեն հիանում է իր սկեսրայով եւ ամեն հնարավոր ձևով գովազդում է նրան, նորություն չէ։ Լուսինեն ամեն հնարավորության դեպքում ցույց է տալիս իր սերը սկեսրայի հանդեպ։ Նա մի անգամ էլ հիացմունքով խոսում էր իր երեխաների եւ պապիկի կապի եւ ջերմության մասին։ Լուսինեննա է վիր ինստագրամյան էջում մեկ անգամ շնորհավորել էր իր ամուսնու հայրիկի Ծննդյան օրը գրելով. «Հետեվյալը»։ Այսօր մի շատ յուրահատուկ մարդուցն ուտե։ Նա աշխարի ամենալավ papik-ն է, ով նաև շատ լավ ընկեր է ու ամեն հարցում մեր կողքին է։ Անկեղծ շատ եմ ուզում, որ բոլոր papik-ներն ու հայրիկները իր պես լինեն։ Շատ ուրախ եմ, որ նա մեր կողքին է։ Շնորհավոր ծնունդդ, Աշոտ papik։ Հրապարակմանը կից գրել էր Լուսինե Թովմասյանը։ Իսկ Աշոտ Հովանիսյանը իր և Synergy ընկերության մասին խոսելիս մեկ անգամ նշել էր հետևյալը. ծնվել, մեծացել եմ Հայաստանում, հետո տարիների ընթացքում տարբեր երկրներում եմ աշխատել՝ Եվրոպա, Միացյալ Նահանգներ, հասկացա, որ հայրենիքին մի բան վերադարձնելու ժամանակն է, որովհետև parzapes վեր կենալ, գնալ ու այլ երկրում որևէ Շատ دشվար էր, որովհետև այդ ժամանակ Հայաստանում ամենալուրջ խնդիրներից մեկը հերը հաղորթակցություններ։ Շատ ցածր էին արագությունները եւ ворակը։ Հայաստանից միացալ նահանգներ մեկ ֆայլ ուղարկելու համար ստիպված 2-3 ժիշեր երկ չէին քկնում։ Եթե միայն որպես բիզնես մոտենայի իմ գաղափարին, պետք է նույն օրը փակեի այս գրասենյակն ու այլ երկրում փորձեի մասնաճյուղ ստեղծել։ Բայց իհարկե հավատում եի, որ այդ ամենը հաղթահարելի է։ Հայաստանը պետք է փոխվի։ Ես հավատում եի Հայաստանին, Հայաստանի ներուժին, որովհետև գիտեի, թե ինչ որակով մարդիկ կան այստեղ։ Մի քանի հոգով միավորվեցինք մի բնակարանի նջարանում գրասենյակ սարքեցինք։ Այդ փոքր գրասենյակը շատ լավ աշխատեց։ Սկսեցինք մեծանալ։ Տեղափոխվեցինք կենտրոնում մի ուրիշ բնակարան։ Մի քանի տարածք փոխելուց հետո 2005 թվականին հասկացա, որ չի կարելի այդպես շարունակել։ Ինքս սկսեցի ինձ նոր գրասենյակի շենքի շինարարությունը։ Աշոտ Հովանիսյանը նաև արդարացել էր այն բանին, որ Արցախում եւ Գյումրիում ծացել են իրենց գրասենյակների մասնաճյուղերը։ Նա ասաց հետեւյալը. «Գիտեք, Երևանը դարձել է մեգակաղակ։ Հայաստանի բնակչության 1/3-ը Աប្រում է Երևանում։ Ինչը կարծում եմ ճիշտ չէ։ Մեզ նման փոքր երկրի համար այսօր յերիտասարդները Երևան են գալիս սովորելու համար, որովհետև ռակյալ կրթություն նա այստեղ է։ Հետո էլ հայրենի քաղաքում աշխատանք չգտնելով մնում են Երևանում։ Մեր գաղափարը այն է, որ յերիտասարդը չկտրվի իր հայրենի ծննդավայրից միայն այն, -այն պատճառով, որ աշխատանք ունենա։ Մարտը երևի ամենալավը կզգա ծննդավայրում բայց որpիսի ճելեքի ցննդավայրը իր տեղում պետք է նրան հնարավորություններ տրվեն դա էլ մասնաճյուղեր ծացել ու մեր գաղապարի հիմքում է դերված հնարավոր է որ այլ շորժաններում եւս նման հնարավորություններ ստեղծենք որովհետեւ մարզերում շատ տաղանդավոր երեխաներ կան Սկսվում մարզերում մասնակիցները որակապես զիջում են եւ դա պայմանավորված է նրանով որ հնարավորությունները շփումը քիչ են։ Մեր փորձը ցույց տվեց որ տարիների ընթացքում նրանք զարգանում են եւ այսօր գրեթե տարբերություն չենք ունենում։ Չենք տեսնում Երևանի եւ մարզերի մեր մասնաճյուղերի միջեվ կարևոր մշակույթն այն է որը ձևավորվել է Արցախում եւ Գյումրիում աշխատանքին անվերապահորեն նվիրվածությունն է եւ գիտակցումը որ իրենք մեծ գործ են կատարում եւ իրենց կատարած աշխատանքը շատ կարեւոր է հարցազրույցի ընթացքում ասել էր աշոտ հովանիսյանը